ու գբռնեն ձեր կառնեն քեզ նրա համար, որ օրինակ հակնում ես կեդի ու մի քանի տարի հետո էլ իրան կհակնեն։ Ով հյարթերը։ Իրանք երբ զգում են, որ ինչ-որ բան հարմար է կամ սիրուն, այս ժամանակ թքած են ունենում իրանց ստեղծած օրենքների վրա, ու այս ժամանակ սկսում են օգտագործել։ Հա դե չգիտես, դրանք տենց են։ Ֆիշկեքը ձեր մոտ են։ Հա, լավ, հեսա մտնեմ տուն, վերցնեմ ֆիշկեքս։ Վայ, բարև, երեխիկ ջան, բարև։ Այս լրիվ թրջվել եք, հա, եկեք տուն չորացեք, սովոցել կլինեք, հաստատ։ Չէ, մամ, ուզում ենք պոդեզում ֆիշկա խաղանք։ Լավ, գոնե հաց ու սայս կատամ, ձեր մոտ դրեք կուտեք, էլի։ Մերսի շատ, Սոնա տատա։ Ու մի բան էլ կա։ Ո՞նց է պատմության մեջ, կինոներում, գրքերում, միշտ լաձենները արձակող շոյեր են հակած լինում, որովհետև իրանց պետք է տարբերվել, որ մարդիկ զգան իրանց ուժն ու վախենան։ Ա, այս էլ իրը քյարթերից սկսեց։ Լավ, եկեք դե խաղանք։ Սկզբի Power Rangers-ը չսկսենք։ Իրան անգամ շատ են, համ էլ անկապ են։ Այդ վախենում ես լավերով խաղաս։ Հա, բայց Պոկեմոնները նուշտար ոշը շատ մաքուր են, է, ու որակով են։ Եկեք մի անգամից Պոկեմոններով խաղանք, տենց ավելի հետաքրքիր է։ Կարող ա Վարդանին էլ կանչենք։ Հա, շուտվանից չենք տեսել, ով կգնա։ Շինգա չունգ։ Բարև Վարդան, ինչ կա։ Բարև, պարապում եմ էլի, պատրաստում եմ համերգին։ Լսի, ես էլ հենց եկա, որ հանեմ քեզ դուրս։ Ամեն օր պարապում ես, դուրս չես գալիս, արդեն դեմքդ մոռացել ենք։ Բայց մաման չի թողնե, ամեն անձրև ա գալիս։ Դախ, մենք հիմա մհերենց հարկում լրված ֆիշկա ենք խաղում, արի էլի։ Լավ, սպասի հեսա մամայից հարցնեմ։ Մամ, այ մամ։ Հա, Վարդան։ Ռոբիկն ա եկել, կարամ դուրս գամ իրենց հետ խաղալ։ Չէ, Վարդան, գնա պարապի, քիչ ժամանակ ա մնացել, համ էլ անձրև ա գալիս։ Հա, բայց մենք պոչեստում ենք խաղալու։ Չէ, Ռոբիկ, մամայիդ կբարևես։ Գներեք ինձ, հեսա որ փորձնեմ համերգիցս, հետո կկարնամ դուրս գալ։ Է, լավ դե։ Հա, խիչ եկավ։ Ասես, որ պարապում ա, բայց դե մաման չթողեց։ Լավ, դե եկիք խաղանք։ Ա, հեսա իմ Պսադիակով ու Բուլբազավրով սաղ Պոկեմոններին կհավաքեմ։ Է, Կրիս։ Կրիսը տատտա։ Կարակից մի քանի ֆիշկա տակ բարքով։ Չէ, չենք տա, անցած անգամ էլ ուզեցիր ու մինչև հիմա հետ չես տվել։ Նինան հեսա սաղ ֆիշկեքը կհավաքի, պիտի գրենք Արտեմ, Չերմանդեր։ Դավայ, վայ դե, ռուսական կրկրոցդ քեզ պայի։ Բարև Չերմանդեր, ֆիշկեքիս մեջ լավ կնայվես։ Դե նա ինչ ա այնտեղ կատարվում։ Եվի պապան մամային ձեծում ա։ Կոմել ճղայնանում են Վարդանի վրա, որ դաշնամուր լավ չի պարապում։ Ոնց չեմ սիրում, որ տնեցիք սկսում են կռվել, հող չկա, փող չկա։ Մերոնք էլ ինձ ու աղբորս տնից դուրս են հանում բակ խաղալու։ Կյանքում չեմ տեսել ոնց են կռվում, պապաս Ռուսաստանում ա սաղվաղ։ Պապաս էլ ասում ա, որ կնգա հետ կռվելն անիմաստ ա։ Է, վերջ, պետք ա մի բան անենք, կարող ա բարձրանանք իրանց տանը խաղանք։ Բայց կարող ա չթողի է իրա մաման։ Այսքանով որ գնանք, դժվարն էր չթողնի։ Ռուբիկ թող էլի։ Մենակ կամացեք էլի։ Է, մի արեք էլի տենց։ Հեսա հարևանները կբռնեսնեն ու կբողոքեն մամայիս։ Արա, օրա գինյա տատինա, թռանք։ Երեխեք, մամայիս համոզեցի, գալիս եմ։ Վարդան տղա, շուտ արա հենց հիմա տուն անցի, մամայիդ կասեմ թող դաստիրակի քեզ, խուժանի մեկը։ Thank you.
Pakimon ty сможешь всё ты я. Весь мир спасенья ждёт Pakimon. О, приятель мой, мы вступаем в равный бой. Pakimon, ведь это ты. Послужит отвага нам. Будь с тобой и с дружбою, Pokemon.